Հարգելի ընկերներ, տիկնակ եւ պարոնակ, բոլորիդ ողջունում եմ, շնորհակալություն այս ասուլիսի մասնակցության համար։ Ես ներկայացնելու եմ մի քանի թեզիսներ, որոնք ընդհանրապես մի փոքր մասն են կազմում սոցիալական քաղաքականության այն ծրագրի մոտ 87-88, որը մենք նախատեսել ենք, նրա աշխատանքները կարելի ասել ավարտվել են եւ նրա տնտեսագիտական, ֆինանսական այս ամբողջ հիմնավորումների աշխատանքները արդեն իսկ կատարված են։ Ես ցանկանում եմ տեղեկացնել, որ մեր համար ամենակարևորը եւ կրթությունը եւ անվտանգությունը, բայց պետք է մենք առանձնացնենք մարդուն, քաղաքացուն, որը որ մեր երկրի կառուցման իր ավանդներ ունեցել, իր լումաներ ունեցել եւ քաղաքացին, որը ցավոք ներկա ժամանակներում կարծես դա արհամարված է, կարծես հեռացված է եւ պետական կառավարման ամբողջ համակարգից, ել չեմ ասում նրա մասին, որ պետական կառավարման վերջին 8 տարիների ընթացքում ամեն օր նրանց սպասում են նոր թակարդներ, նոր ընդհանրենք ստորացուցիչ նույնիսկ նվաստացնող որոշումներ, որոնք այս իշխանությունը բերում է քաղաքացիների, ել չեմ ասում անպաշտպան քաղաքացիների հետ կապված։ Անպաշտպան քաղաքացիները ասելով առաջին հերթին մենք նկատի ունենք մեր թոշակառուներին։ Այո, թոշակառուների 36,000 դրամանոց ֆինանսական փոխհատուցումը, որը տրամադրում է այս իշխանությունները, դրանք պարզապես սովորմար չլինելու ֆինանսական ինչ-որ զանգված է։ Այդ 36,000-ով թոշակառուն ոչինչ չի կարող գնել, եթե չլինի հայկական ընտանիքների ավանդական փող օգնության այս ավանդույթը, մեր թոշակառուները զգալիմասը կարող են 1-2 տարվա ընթացքում պարզապես որպես ժողովրդագրական բաղադրիչ պարզապես կորել։ Ինչ ենք մենք բերում։ Մենք բոլորը տեղյակ ենք, որ նախատեսել ենք եւ իրականացնում ենք արշավ թոշակառուների հետ կապված եւ թոշակառուների մասով մենք հայտարարում ենք, որ իշխանության մաս կազմելու դեպքում հաջորդ օրը մենք սկսելու ենք աշխատանքներ, որպեսզի առնվազն 2 տարվա ընթացքում թոշակները բարձրացնենք 50%-ով։ Դրան զուգընթաց գնալու է ամեն տարի թոշակների ինդեքսավորման մեր աշխատանքները։ Յուրաքանչյուր տարի թոշակառուն պետք է իմանա անկախ խոշորացված պարոնային խմբերում գների տատանումներից կամ երկում ձևավորված գնաճի ցուցանիշից նա պետք է ապահովագրված լինի, որ իր թոշակը ինդեքսավորվելու է եւ նա համապատասխանաբար աճելու է եւ դա հնարավորություն է տալու գոնե չգլորվել այդ սովամահության աղքատության մեջ։ Հաջորդ թեման սոցիալական քաղաքականության մեջ դա նպաստառուներն են։ Գաղտնիք չէ, որ ներկայ իշխանությունները որոշել են, որ հունվարի 1-ից պետք է անապահովության նպաստ հատկացնելու ամբողջ տրամաբանությունը փոխեն, եւ նրանք որոշել են սահմանել են այնպիսի չափանիշներ, այնպիսի չափորոշիչներ, որոնցով կարելի ասել, որ համարյա ոչ ոք նպաստ չէր ստանալու։ Ընդ որում, ասեմ, զարհուրելի բաներ ասեմ, մարդիկ նույնիսկ եթե անմշակ հողամաս ունեն, որևէ քարով պատված մի հողամաս, նույնիսկ այս հողամասի ունենալու փաստից ելնելով անապահովության նպաստ չեն ստանալու։ Մարդիկ, եթե ընտանիքի անդամները մինչև 10,000 դրամի կարգի պետք է զրուցեին, ընդհանրենք հեռախոսներ ունեն, այս լուսավոր դարում էլի, եթե 10,000 դրամի նույնիսկ զրույց են կատարել, նույնիսկ իրար միջև, այդ 10,000 դրամի արձանագրումը լինելու է փաստ, որպեսզի անապահովության նպաստը զրկվեն։ Եթե մի քաղաքացիներից մեկին իր բարեկամները կամ որևէ բարերար ենթադրենք ուղարկել է որևէ գումար մոտապես 10-ից 15,000 դրամի կարգի, նորից նպաստի զրկվելու են։ Հիմա այս իշխանությունները ինչ են անում։ Նրանք սա հունվարի 1-ից պետք է մտցնեին, որոշումը համերական, բայց հասկացան, որ դա ապագա ընտրություններին որոշակյորեն խառնելու են իրենց քաղաքարտերը եւ 160,000 քաղաքացու եւս բերելու են ընդդիմության կողմը, դրա համար նրանք արկախել են եւ հուլիսի 1-ից են փորձելու այդ ամենը ներդնել։ Մենք ասում ենք, որ հուլիսի 1-ից, բնականաբար հունիսի 8-ից հետո մենք պետք է այդ որոշումը արկախենք եւ նպաստների հետ կապված ամբողջ աշխատանքները ենթարկենք իրական ռեֆորմների եւ ռեֆորմների այդ կենտրոնում պետք է լինի մարդը։ Մի կարևոր խնդիր
մենք անդրադարձել ենք սկրինինգների թեմային։ Գաղտնիք չէ, որ մեր բնակչության զգալի մասը ունի տարբեր հիվանդություններ, քրոնիկ հիվանդությունները, շատերը հիվանդանոց գնում են բժշկի ուշադրության մոտ են հայտնվում այն պարագայում, երբ արդեն բանը բանից անցել է։ Մենք պարտադիր նորմ ենք մտցնելու եւ այդ պարտադիր նորմը լինելու է հետեւյալը. յուրաքանչյուր մարդ ամեն տարի պարտադիր պետք է իրականացի նրա հետ կապված բժշկական կանխարգելիչ հետազոտություն եւ այդ բժշկական կանխարգելիչ հետազոտությունը մեզ հնարավորություն տալու ոչ միայն կյանքեր փրկել, այլ մեզ հնարավորություն է տալի, որպեսզի մենք հետագա բուժման ծախսերը բավականին իջեցնենք։ Մի կարևոր հանգամանքը կա ցելի ժողովուրդ, մենք բոլորս նշում ենք, որ թաղամասերը, որոնք որ սնկի նման հիմա աճում են, չէ, նրանք կարծես թե աճում են, կառուցում են, շահագործման են հասնում եւ այնպեսի տպավորություն է եւ իրականությունն է, որ այստեղ կազմակերպված մոտեցում չկա։ Մենք ինչ ենք բերելու քաղաքաշինության մեջ։ Քաղաքաշինության մեջ մենք բերելու ենք կարգ ու կանոն, բերել ենք չափորոշիչներ, յուրաքանչյուր թաղամասում պետք է լինի իր պլանը, յուրաքանչյուր շենքի շուրջը պետք է լինեն այգիներ, սպորտային հրապարակներ, երեխաների համար ինչ որ տեղեր, մեծահասակների զրուցարաններ պետք է լինեն եւ այս ամենը յուրաքանչյուր շենք պետք է մտնի շահագործման մեջ կամ թաղամաս, միայն այս չափորոշիչներին 100%-անոց համապատասխանելու դեպքում։ Մի կարևոր խնդիր կա, դա սերունդների եւ բարեկեցիկ առօրյայի խնդիրն է։ Այս խնդրի մասով ես ասեմ, որ մենք նախատեսել ենք մի կարևոր նորություն, կարևոր մի նոր արշավ եւ հավանաբար դա հունիսի 8-ից հետո կդառնա նաեւ որոշումներ եւ կիրագործվեն, դա վերաբերում է տարեցների համար Երևանի քաղաքային տրանսպորտը եւ հետագա իհարկե հանրապետության մնացած քաղաքներում գործող հանրային տրանսպորտին այդ վճար այստեղ չպետք է լինի։ Թոշակառու մարդը պետք է տրանսպորտով երթևեկի անվճար։ Այս թեմայով մի լրացում եմ ուզում կատարեմ, ձեզ ներկայացնեմ, դա վերաբերում է մշակութային օջախներ, պատկերասրահներ, թանգարաններ, մեծահասակների եւ երեխաների այցելությանը, այս այցելությունները, այս երկու օջախները եւս լինելու են անվճար։ Կարծում եմ, ես ներկայացեցի մի մասը, որովհետև ծրագիրը բազմաթիվ կետերով, թեզիսներով հագեցած է եւ հետագա ամիսներին մենք այս մեր աշխատանքները կհարստացնենք, կներկայանանք նաեւ այլ մասնագետներ եւ միասնական կերպով մեր ինտելեկտով, մեր կարողություններով, մասնագիտական հնարավորություններով այս ամեն ինչը կհասնենք իր բարեհաջող ավարտին։ Շնորհակալություն։